Այս վերման ընթարգեցին ահացե, մեղադրանք առուջադրեցին ազգային կրոնական շամանք հարուցելու ոտվածով։ Սաշիկ Սուլթանյանի նկատմամբ քրեական մեղադրանքը իհարկե ես գնահատում եմ շինծու եւ անօրինական։ Ազգային անվտանգության ծառայությունը հանձինս նրա քննիչների դեռևս գտնվում են կագեբեական այդ տրամաբանության եւ արժեքային շրջանակներում։ Եթե մենք հարուցում ենք այս հոդվածով քրեական գործ, նշանակում է նախադեպ ենք ստեղծում հետագայի համար։ Երկու Հայաստանում ազգային փոքրամասնությունների իրավունքների պաշտպանության նողված մարդու իրավունքների եզդիական կենտրոնը հիմնադրելով, Սաշիկ Սուլթանյանը չէր կարող պատկերացնել, որ համայնքի խնդիրների մասին խոսելով երկու տարի անց հայտնվելու է իրավապահ մարմինների ուշադրության կենտրոնում։ Հայաստանում ապրող եզդիների իրավունքների խախտումների մասին խոսելը որակվելու է որպես ազգային թշնամանքի հարուցում։ 2020 թվականի մայիս ամսին իրաքյան գայքերից մի լրագրող ինձ գրեց ազգությամբ եզդի, որ ուզում է տեղեկություն ընդհանուր ստանալ Հայաստանում եզդիների վիճակի մասին, առանց զգուշացնելու, որ այն մեր զանգը, որը որ տեղի ունենում, ըստ երևույթին ինքը հրապարակել է որպես հարցազրույց, քանի որ ինքը զրույց էր, անմիջական զրույց էր, ես թվարկում եմ այն խնդիրները ու այն առանցքային դժվարությունները, որոնք որ կան, վերջում նաև պնդում եմ, որ իրականում այդ խնդիրների ենթակայան լուծման, իրականում Հայաստանում եզդիները պետք է մնան, պետք է զարգացնեն երկիրը, բայց միևնույն ժամանակ պետք է զբաղվեն իրենց իրավունքների պաշտպանությամբ։ Մարդու իրավունքների եզդիական կենտրոնի նախագահի խոսքով իրավունքներին առնչվող խնդիրների վերաբերյալ հարցազրույցը ջնջվել է հենց հրապարակման օրը իր պահանջով, սակայն տեքստը պահպանել ու թարգմանել են հայերեն։ Սուլթանյանը պնդում է, հայերեն թարգմանության հեղինակը թարգմանչի արտոնագիր չի ունեցել, խեղաթյուրվել է իր խոսքը։ Ասում եմ, որ օրինակ կրթական խնդիրներ կան, լեզուն սովորելու հնարավորություններ չկան, ասում եմ, որ հաղորդագրության մեջ դատախազությունը օրինակ ասում է, հայերը թույլ չեն տալի եզդիներին սովորել իրենց մայրենի լեզուն։ Ազգությամբ հայի կողմից նույնիսկ կատարվել է որոշակի հանցանք, ինք դատախազությունը մեկնաբանել է, հայերը խլում են եզդիների ունեցվածքը, այսինքն այնպիսի բառեր են, այնպիսի բաներ են օգտագործվում, որոնք որ կարող են ընդհանրացնել միտքը ու դա ներկայացնել որպես ինչ-որ հայ ժողովրդի դեմ ուղված ինչ-որ խոսք, որը որ իրականությանը չի համապատասխանում։ Եվ ըստ երևույթին դրա վրա է կառուցված քրեական գործը։ Ի պաշտպանություն Սաշիկ Սուլթանյանի հայտարարությամբ են հանդես եկել հայաստանյան քաղհասարակության ներկայացուցիչները։ Ազգային անվտանգության ծառայության կողմից հարուցված քրեական գործը համարում ենք ակնհայտ հակասահմանադրական և մարդու իրավունքների պաշտպանության և նրան աջակցող կազմակերպությունների դեմ քաղաքական հետապնդման գործողություն, որը բնորոշ է բռնապետական ռեժիմներին, նշվում է հայտարարության մեջ։ Քրեական մեղադրանքը իհարկե ես գնահատում եմ շինծու և անօրինական, և սա ուղղվածը անքննելի է դա Սաշիկ Սուլթանյանի որպես իրավապաշտպանի և մարդու իրավունքների ակտիվիստի դեմ։ Սուլթանյանի նկատմամբ քրեական հետապնդումը դատապարտել է Human Rights Watch-ը, գործին անդրադարձել է նաև Freedom House իրավապաշտպան կազմակերպությունը, կոչ անելով Հայաստանի իշխանություններին դադարեցնել քրեական հետապնդումը եզդի իրավապաշտպանի նկատմամբ։ Իսկ Եվրոպայի մարդու իրավունքների գլխավոր հանձնակատար Դունյա Միատովիչը նամակ է հղել Հայաստանի գլխավոր դատախազ Արթուր Դավթյանին, մտահոգություն հայտնելով եզդի իրավապաշտպան Սաշիկ Սուլթանյանի նկատմամբ իրականացվող քրեական հետապնդման հարցում։ Գործի առնչությամբ նախաքննության ընթացքում հայտարարություններ տարածել նաև մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակը, նշելով, որ կիսում է հայաստանյան և միջազգային իրավապաշտպան կազմակերպությունների մտահոգությունները։ Այն հոդվածը, որով հարուցվել էր քրեական հետապնդումը, մասնավորապես ռասայական, կրոնական, ազգային թշնամանք հարուցելու համար պատասխանատվություն նախատեսող հոդվածով, այս գործի փաստերի հետ համադրված առաջացնում էր մտահոգություններ։ Դրա հիման վրա գրավոր վարույթով նամակներ են հասցեագրվել դատախազություն և բարձրացրել ենք հարցեր, որոնք վերաբերում են քրեական հետապնդմանը։ Գլխավոր դատախազությունը պատասխանով այդ ժամանակ չէր համաձայնել մեր առաջարկների հետ և պնդում էր իր դիրքորոշումը։ Չնայած այդ պատասխանին, մնում եմ իմ համոզման և նախաքննության ժամանակ դա արտահայտել ենք։ Տարօրինակ է, մեղմ ասած, որ գլխավոր դատախազությունը
փոխանակ չհաստատելու մեղադրանքը, փոխանակ միջնորդություն ներկայացնելու դատարանին, հետ վերցնելու մեղադրանքը եւ կարճելու այդ անհիմն քրեական հետապնդումը, ընդհակառակը գտնում է, որ այո, բավարարեն հիմքերը իրավապաշտպանի նկատմամբ քրեական հետապնդում իրականացնել։ Եվ սա բավական լուրջ ահազանգ է։ Լուրջ ահազանգ է իրավապաշտպաններից համար, լուրջ ահազանգ պետք է լինի կառավարության համար, քաղաքական իշխանության համար, ջանքեր պետք է գործադրել, որպեսզի այս քրեական խայտառակ եւ ապօրինի հետապնդումը դադարեցվի։ Ազգային փոքրամասնությունների խնդիրների մասին բարձրաձայնելը, նույնիսկ եթե դրանում չափազանցություն կա, չպետք է քրեական գործի պատճառ դառնա, համոզված է Արթուր Սաքունցը։ Առավելևս վտանգավոր է հենց այդ առումով, որ ազգային անվտանգության ծառայությունը, հանձինս նրա քննիչների, քնչական դեպարտամենտի, դեռևս գտնվում են կագեբեական այդ տրամաբանության եւ արժեքային ուրեմն շրջանակներում, երբ մարդու իրավունքների խախտումների մասին բարձրաձայնումը կարող են դիտարկել որպես հակաիրավական։ Եթե մարդը, օրինակ, որևէ միջազգային հարթակում հնչեցրել է երկրին ուղված քննադատական խոսք, անկամ եթե որոշ մասերով դա չի համապատասխանում իրականությանը, ապա պետք է ոչ թե քրեական պատասխանատվության միջոցներով հարցը լուծել, այլ օրինակ, եթե ցանկանում է պետությունը, կարող է զեկույցով հանդես գալ պատասխան կամ հերքել, բայց ոչ երբեք քրեաիրավական գործիքներով այս հարցին մոտենալ։ Եթե մենք հարուցում ենք այս հոդվածով քրեական գործ, նշանակում է նախադեպ ենք ստեղծում հետագայի համար։ Ցավոք սրտի իշխանությունը ունի խնդիր, ուրեմն վերականգնելու իր մոտեցումները, հակառակ դեպքում այս քրեական հետապնդման արձագանքները, որ կա, շատ շուտ իրենց հետևանքներ ունենալու են վերաբերմունքի առումով, թե Եվրոմիության, թե Եվրոխորհրդի եւ թե միջազգային այլ կազմակերպությունների կողմից, որոնց անդամակցում է Հայաստանը, որն է մոտիվը ազգային փոքրամասնության ներկայացուցիչ իրավապաշտպանին նկատմամբ քրեական գործ հարցել, երբ որ ոչ ոք սրանից չի շահում, ոչ պետությունն է շահում, որ Հայաստանի քաղաքացիներն են շահում, ոչ ազգային փոքրամասնությունները շահում։ Ոչ ոք սրանից չի շահում, ես ուղղակի լոգիկան չեմ հասկացում։ Հաշվի առնելով այս ամենը, քաղհասարակությունը պահանջում է, դատապարտելով նման հակաիրավական, հակասահմանադրական որոշումը, պահանջում ենք անհապաղ դադարեցնել իրավապաշտպան գործունեության նկատմամբ հետապնդումները եւ ապահովել մարդու իրավունքների պաշտպանության գործունեության իրականացման անվտանգ ու երաշխավորված պայմաններ Հայաստանի Հանրապետությունում։ Սա խոսում է Հայաստանի Հանրապետության կողմից մարդու իրավունքների եւ իրավապաշտպանի նկատմամբ վարվելակերպի մասին եւ սրանով Հայաստանի Հանրապետության վարկանիշին ավելի մեծ հարված է հասցվում։